Մի րոպե, դու գիտեիր, որ մենք գույները տեսնում ենք տարբեր ձև։ Երբ դու նայում ես ինչ-որ առարկայի ու այն անվանում ես կարմիր, դու վստահ ես, որ բոլորը տեսնում են դա նույն ձև։ Նեյրոգիտության տեսանկյունից դա ապացուցված չի։ Մոտավորապես 700 նանոմետր երկարությամբ լույսն ընկնում է աչքի ցանցաթաղանթի վրա և ակտիվացնում է ֆոտոռեցեպտորները, որոնք պատասխանատու են գույների ընկալման համար։ Այնուհետև այն ազդանշան է ուղարկում ուղեղի կեղևին և այնտեղ վերածվում է այն բանին, ինչը դու անվանում ես գույն։ Բայց այստեղ կա հետաքրքիր փաստ։ Մենք կարող ենք չափել ֆիզիկական ազդակը, կարող ենք չափել տեսողական ակտիվությունը, բայց չենք կարող չափել սուբյեկտիվ ընկալումը։ Սա նշանակում է, որ չկա միջոց, որը կարող է ապացուցել, որ քո կարմիրի ընկալումը նույն ձև է, ինչպես իմը։ Մենք կարող ենք միայն դա ենթադրել մեր վարքի և խոսքի համընկման միջոցով։ Գիտության մեջ սա անվանում են սուբյեկտիվ ընկալման խնդիր, և մինչև այսօր մենք չունենք գործիք, որը կարող է ուղղակիորեն համեմատել, թե ինչպես են տարբեր մարդիկ տեսնում իրականությունը իրենց գլխում։ Ստացվում է, որ մենք չենք ապրում նույն աշխարհում, մենք ապրում ենք համաձայնեցված աշխարհում։ Մեկ րոպեն ավարտվեց, կհանդիպենք։